Արժանի ձևով ես ուզում եմ ես պարգևը հանձնել, կոչումը շնորհել, շնորհում է հայ իրականության խոշոր բարերար Միքայել Հրանտի Վարդանյանին, Տավուշի մարզում իրականացված ազնվեր գործնեության և անգնահատելի ավանդի համար։ Օրերս լրացավ Միքայել Վարդանյանի ծննդյան տարելիցը։ Այդ առիթով մարզպետ Արմեն Ղուլարյանը Երևանի Պետական Համալսարանի Իջևանի մասնաճյուղի ուսանողներից մեկի ձեռքի գեղեցիկ աշխատանքը նվիրեց Միքայել Վարդանյանին։ Եկեղեցին Աստուծո և մարդու միջև հարաբերությունն է։ Փոքր հասակից մենք իբրև հայկական ընտանիքներ կրթում ենք մեր երեխաներին այդ հարաբերությունը ճիշտ կերպով ունենալու համար։ Երբեմն այդ հարաբերությունները մենք սովորում ենք կարդալով, երբեմն այդ հարաբերությունները մեր հոգու և սրտի մեջ են, և անկախ նրանից, թե ինչ դաստիարակություն ենք ստացել, կարողանում ենք Աստծո հետ ճիշտ հարաբերություններ մշակել։ Իսկ Աստծո հետ հարաբերությունը միայն աստվածավախ լինելով չի սահմանափակվում։ Այդ հարաբերությունները տարածվում են նաև մարդ-մարդ հարաբերությունների մեջ, մարդ բնություն հարաբերությունների մեջ և ի վերջո մարդ և նույն ինքը նույն անհատ հարաբերությունների մեջ։ Ես նոր եմ Տավուշում, նոր եմ ձեր շրջապատում, երկրորդ անգամ է, որ պարոն Վարդանյանին տեսնում եմ, սակայն ես լսելով և նաև մեկ, երկու ժամվա հարաբերություն ընթացքում կարողացա հաստատել, որ ինքը Աստծո խոսքի կարիքը չունի, որպեսզի դառնա իսկական քրիստոնյան և իսկական մարդ։ Բայց ամեն դեպքում, ամեն պարագայի ես ցանկանում եմ իրեն Աստծո խոսքը հանձնել այս առիթով, որ երբ որ ինքը կարիք ունենա, բացի ցանկացած էջ և կարդա։ Շնորհակալություն։